այս հարցից շատ կարճ ու անցնենք մյուս հարցերին։ Շուշին հանձնվեց թե գրավվեց։ Կը պարզվի։ Արցախի ինքնավարության խորհրդի նախկին քարտուղար, պաշտպանության բանակի նախկին դրամատար Սամու엘 Բաբայանը ասել է հետևյալը. «Մեջբերում եմ։ Սեպտեմբերի 27-ի առավոտյան Արցախը 15 գրոպեում կորցրի ցակաութային ուժերի 50 հերետանու 40%»։ Ոնեկ մեկնաբանություն։ Ոնց է, ի՞նչ է կարծում սրա մասին։ Ես խոսքս սուգում եմ իմ լրատվամիջոցների Հոսքս սուգում եմ իմ մարտական ընկերներին եւ բանակի կամ պահեստազորի գեներալներին, սպաներին եւ հոսքս սուգում եմ առավել եւս Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պետին, ազգային անվտանգության ծառայությանը, որբեզի չթողնատրեն ընդհանուր առմամբ նմանատիպ տեղեկություններ տարածելուն գրակหนություն, հա, ցենզուրա, կազմակերպեն եւ թույլ չտան նմանատիպ տեղեկություններ տարածելու մեր լրատվամիջոցներով։ Վերաբերող, վերաբերող սպառազինության, քանակային տվյալներին, մարտական գործողությունների ընթացքին, այս կամ այն օպերացիաների կազմակերպանը, որովհետեւ կարտեզների վրա ցույց տալու որովհետև դրանք գախտնիություն են իր մեջ պարունակում եւ կարծում եմ որ այս ամենի չի տਾਕից դուրս գալու համար ինչ որ մի քնիչ հանձնաժողով պետք է կազմակերպվի եւ ես ուզում եմ նայվ այդ քնիչ հանձնաժողովին մատուցել իմ ծառայությունը որովհետև 40 նոր այնտեղ լինելով ես ամեն նորիա ռեժիմով գրառում եմ կատարել բոլոր այն լավ կողմերը, բոլոր այն թերությունները, լինելով Արցախի Հանրապետության նախագահի մոտ, կազմակերպվի եւ դա պետք է լինի պաշտպանության նախարարությունում, որը զի հեթագայում հետեւություն հետեւություններ անեն։ Նորից նորից եմ ասում, չի կարելի, չի կարելի։ Այդ ամենն ինչը որ հիմա պատմում եք հակարակորտին Հետո էլ պատմելու բան չի մնալու։ Ոնն էր այն ճակատագրական սխալ հրամանը կամ որոշումը ձեր կարծիքով, որը պատերազմում մեզ պարտության տարավ, պարոնային։ Այլ կերպ ասած, երբ ձեր կարծիքով մենք այդ ռազմաճակատը փլուզվեց, հա։ Ես նորից եմ ասում, մեր բանակով եւ մեր Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության բոլոր կառավարություններով մենք կարող էինք հակառակորդին կաննեցնել, բայց Ին վերլույցությամբ ոչ թե հրաման, ոչ թե որոշում, այլ մի քանի, ասենք, թերություններ կան, որոնք որ բերել են այս իրավիճակին, այս ողբերգական իրավիճակին։ Առաջինը վերաբերում է կառավարման համակարգին։ Նորից եմ ասում, գոյություն ունի, ասենք, հրամանատարական ողահայաց ըստ մեր համանadrության ղերագույն հրամանատար վարչապետ ռազմական նախարար, գլխավոր շտաբ եւ դրանց առանցում անվտանգության խորուրդ, ազգային ժողով եւ կարծում եմ, որ պետք է ստեղծվեր ղերագույն հրամանատարի ռազմակայան կամ ղերագույն հրամանատարը պետք է մշտապես լիներ գլխավոր շտաբում, հրամատարական խորացված հրամանատարական կետում եւ այնտեղ պետք է լինեին ը ճիշտ ռազմակառավարական վերլուծության, եզրակացությունների արդյունքում ճիշտ որոշումներ, ուժերի եւ միջոցների ճիշտ հաշվարկ, ընդ որում նաեւ համապատասխան կառույցների, պաշտպանության նախարարություն, գլխավոր շտաբ եւ արտակին գործերի նախարարության ղեկավարության, մանրակրկիտ զեկույցներ, ընդ որում ոչ թե մեկ անգամ, այլ մի քանի անգամ, 4-5 անգամ քանի ռուբեժում, քանի բանոմ, բնագծերում մենք խնդիրներ ենք ունեցել եւ որոշումներ այնտեղ պետք է ընդունվեն։ Սա սա 1։ Հա, սա վերաբերում է գերագույն հրամատարության։ Երկրորդը՝ մեր երկրում չիստեղծվել համատարած մոբիլիզացիա, այսինքն զորահավաքի, ուժերի եւ միջոցների մոբիլիզացիայի մտնոլորտը չի ստեղծվել այն, այն աշխատանքային ռիթմը, որเปզի զինված ուժերը համալրվեն, համալրվեն։ Զորավարական ռեսուրսով ընդ որում ոչ թե առանձին ջոկատներով, այլ զորավարական ռեսուրսը պետք է համալրել գույցուն ունեցող ստորաբաժանումները։ Ասեմ հետեւյալը, որ երկրի ռեկավարացիոն նախագահը, նաև կառավարությունը իր տարածքային կառավարման մարմիններով եւ մարզերի մարզերի ղեկավարությամ համայնքների ղեկավարությամ հա զինված ուժերի ղեկավարությունը զինվորական կոմիսարիատներով ազգային ժողովը իր падգամավորներով որովհետեւ յուրաքանչյուրը իր տարածքում հեղինակություն են չեն համախմբել մեր ժողովրդին եւ այդ համախնված ձեւով կանգնեցրել մեր երկրի այս կարելի ասել հայրնական պատերազմում հաջողություններ ունենալու ունենալու համար։ Սա սա երկրորդ թերությունն է։ Երրորդ թերությունը մենք ցարքապահություն չենք ունի։ Կարքապահական եւ օրենական այն իրադրությունն է, որ եղել է Հայաստանի Հանրապետությունում եւ եւ Արցախում։ Սկսած զորավարքային ռեսուրսից, սկսած շարժից, սկսած պարիտային ծառայության կազմակերպում ոստիկանության եւ ռազմական ոստիկանության ուժերի համատեղ ուժերի եւ միջոցների հաշվարկով եւ կարգապահության ամրապնդման ղեկավարման կետերում չգիտեմ այլ բոլոր վայ, վայրերում եւ վերջացրած նաեւ մարդկանց արտակին արտակին տեսքով այս գործողությունների ընթացքում Հա գախտնիկ չի։ Ես գախտնիկների մասին ասացի, որ չի կարելի։ Այս գործողությունների ընթացքում նախքինում, եթե մենք ֆիդայական ջոկատները վերենքացել Ա, բանակի եւ դա է անհաջողության գրավականը որ 92-94 թվականներին մենք հասանք հաղթանակի այս գործողությունների շրջանակներում 44 օր առաջ մեր բանակը եւ մեր ամբողջ պետական համակարգը վերածվեցին ֆիդայական կազմակերպությունների ཐողերեն ինձ մեր ֆիդայի եւ ազատամարտիկ ընկերները որոնք որ այսպես անզնորացաբար անձնուրա, մարտնջել են սկսած արտակին տեսքից Հասկանում եք, մեր բանակը ու, ունի համազգեստ, եւ այդ համազգեստը պետք է կրեն հասարակ զինվորից ոչ թե գերագույն հրամանատար կամ գերագույն հրամանատարից ոչ թե հասարակ զինվոր։ Այսինքն կազմակերպչական, կազմակերպչական հարցերի խնդիրներ գոյություն ունեն, եւ մեր ժողովուրդը չի սիրում գրել, mm -hmm. ես չեմ տեսել Արցախում, Հայաստանից եւ որովից է միտեղից եկած մի անձ պետական պաշտոնյա որ ձերք մի հատ գրիչ վերցնի եւ ինչ որ մի գետով մի հատ ինչ որ բանկ գրի եւ գրածներին էլ նույնիսկ ուշադրություն չեն դարձնում։ Ձեզ համար երբ ակնհայտ դարձավ, որ պարտվում ենք։ Իմ համար ակնհայտ դարձավ, երբ պարտում ենք այս բոլոր վերլուծությունները։ Դուք հիմա արդեն վերլուծում եք։ Պարզ ֆակտը, այ Ամսի 30-ին, 29-ին ես եղել եմ Արցախում։ Իհը։ Եվ 30-ին առաջին վերլուծությունը, ըnd որում համապատասխանել է հաղորշտաբի վերլուծության հետ, અમાռյան նույն բանն է գրված, որ թե մենք զինվորական տեսակետ ունենք mm -hmm. եւ ռազմակառակական իրադրությունը վերլուծել ենք եւ տվել եմ Ջալալ Հարությունյանին, Արայիկ Հարությունյանին եւ նաեւ այդ տեղից ցաղկակա համալել Մոսես Հակոբյանի համար որձակցի Հայաստանի Հանրապետության վարչապետին, բայց Հայաստանի Հանրապետության վարչապետը իր իրեն չի չի ընդունել ինձ համար արդեն հադրութի ճաբրայելի հատվածներով ակնհայտ է որ ծախումների եսպես միշարան է գալու սեպտեմբեր 30-ին չէ սեպտեմբերի 30-ին է մեթ վերլուծությունը տվել բայց ճաբրայելի հադրութի հատվածներով արդեն ինձ համար ակնհայտ է որ ծախումների մի ամբողջ շարան է լինելու որովհետեւ այն arachnային ռեկավարման կետը Առողջնային ռեկավարման կետը չձևավորվեց որเบզի կարողանան կառավարումն իրականացնել եւ դեռ ավելին ասենք զորամիավորումների միջև եղած կծվածքում կծվածքում ռեկավարման կետը նահանջեց միջև Հայաստանի արաբեդության արաբեդության սահման։ Եվ ինչու ենք մենք ասում որ համապատասխան մարտիկ պետք է պատասխանատվություն կրեն, տեսեք եթե գերագույն հրամանատարը ճիշտ ներ իմանալ իրադրությունը, իրադրությունն ինչպես զարգանում, պարդավոր է զարգանում, դա պարտավոր է, պարտավոր նորից է նորիցեմ ասում, կամ առանձին զոհերի գնալ, ասենք քաղաքական որոշումների ընդունման եւ դատարեցնելուն, կամ նույն այդ զոհերի քանակով մենք կանգնեսնենք եւ հաս, հասնենք հաջողությունների։ Ակնհայտ է, որ Գործողությունների, մարտական գործողությունների ժամանակ կարքապահությանը ուշադրություն չի դարձնում։ Դեսեք, եթե այդ ընթացքում ղեկավարությունը, հա, ինչ որ մի հրամատարի պատժի, ինչ որ մի, ա, ասենք, գեներալի իս խնդիրները չկատարելու համար ինչ որ միտեղ պատժի, որոշ խիստ որոշումներ ըն, ընդունել են եւալեն եւալեն։ Կերևար որ ընդհանցում, ասենք, ղեկավարությունն աշխատել է կարգապահության ամրապնդման ուղղությամբ։ Դրան հակառակը մենք իրադրությանը ճիշտ գնահատական չտալով, ասենք, հերոսների կոչումներ ենք տվել, չգիտեմ, զորամիավորման կազմում երկու զորամաս ասենք իրենց խնդիրները չեն կատարել գեներալների կոչումներ ենք տվել։ Այս ամենը বেরում են նրան ասելու որ իրոք կառավարման մեջ փորձի թերություն ունենք։ Ինչու մենք այսօր այդ դեպքում պետք է վստահ լինենք, եթե կառավարման փորձից ելնելով մենք հասել ենք պարտության։ Դեզ ինչու է թվում որ գայում այդ պարտությունները չեն լինում։